Քոչարյան Շնորհակալություն Ժորժան, շնորհակալություն Քրիստինեն մի բան ասեց Գորիս Կապան ճանապարհի մասին մենք մի թքող պաշտոնյա ունենք, որ ասաց, որ մենք ենք հանձնել Երևի իրենց կարծիքով ճիշտ են արել, որովհետև վերջը ձմեռը ձուն գա պիտի ճանապարհը մաքրեն, որ փոսերանի պիտի լատկա դնեն, այս անեն, այն գլխից հանձնեցին, թո Ադրբեջանը տարապի այդ ճանապարհը պահելով, սպասարկելով։ Երևի սա է սրանց տրամաբանությունը։ Եթե տրամաբանությունը սա է ուրեմն հերթով Սյունիք, Վարդենիս եւ այլ, սենց գալով են, հանձնելով։ Որովհետև այդ շնորհքը իրենք չունեն հող պահելու, երկիր պահելու եւ պաշտպանելու։ Հիմա ես առաջարկում եմ մի շատ բարձ վարժություն անենք։ Երեք օրինակ կբերեմ հասկանալու համար սրանց կառավարման շնորհքը ինչպիսին է։ Փորձեք պատկերացնել թե Արցախի հարցում ամենից վատ սցենարը, որը կարող էր լինել։ Երևի այն ինչ եղավ, չէ։ Դրանից վատ սցենար ուղղակի չկար։ Փորձենք պատկերացնել, թե ամենից վատ սցենարը, երբ կա պատերազմ, որն է եղել 44 օրվա օրյա պատերազմի համար։ Երևի այն ինչ ունեցել ենք 5000-ից ավելի զոհ, հսկայական տարածքների կորուստ, 12000 վիրավոր եւ 150000 փախստական։ Համամիտ եք, որ սա վատագույն սցենարն էր, որը հնարավոր էր ուղղակի պատկերացնել։ Հիշեցնեմ եւս մենք հանգամանք։ Արդեն մոռացել ենք երևի, կովիդի դեմ պայքարը։ 3 անգամ ավելի շատ մահացածներ, քան միջին աշխարհում էր։ Երևի եւս վատագույն սցենարն է։ Հիմա այսօր այս ղեկավարը երկրի, այսպես կոչված առաջնորդը, վատագույն սցենարների որպետ է։ Բազմաթիվ սցենարից այս մարդը միշտ ընտրում է վատագույնը։ Սա ենք մենք ուզում։ Սա արդեն խասյաթ է։ Ես կարող եմ շատ այլ օրինակներ բերել, բայց այս երեքը վառ ապացույցն է, որ ինչից սա կպնում է մահ է բերում։ Եվ իր մահացո հաղթարշավը ինք սկսել է մարտի 1-ին։ Հրահրեց ոստիկանների հետ բախումներ, 10 հոգու զոհաբերեց, ինքը փախավ։ Սա է այս մարդու խասյաթը, այս մարդու տեսակը։ Եվ չբավարարվեց։ Ենթադրում են, որ հերոստատի փառքը իրեն հանգիստ չի տալիս։ Մասշտաբները պետք է մեծացնել կորուստների, մահերի, տարածքային զիջումների։ Այսպես ասենք, մարտի 1-ը տրեյնինգ էր փոքր ծավալի մեջ, մեր ժողովրդի վրա, մեր քաղաքացիների կյանքի վրա։ Ուրեմն, եզրակացությունս հետևյալն է, այս մարդը այլ կերպ ապրել չի կարող։ Նա պետք է հրահրի բախումներ, նա պետք է տարանջատի ժողովրդին, պետք է թշնամություն սրմանի, ինքը քայլող ատելություն է, քայլող թշնամանք է, քայլող պատոհաս է։ Սա ենք մենք ուզում։ Հիմա նոր եռանդով սկսել է մեկ այլ արկածախնդրություն։ Հետևողականներն փորձում է փչացնել մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Ինչի համար չեմ հասկանում։ Երևի ցանկությունը հետևյալն է, Բրյուսելում ինչ-որ մեկին դուր գալու համար։ Պետք է դա հայ ժողովրդին։ Մենք ուզում ենք լավ հարաբերություններ ունենալ եւ Բրյուսելի հետ, եւ Վաշինգտոնի հետ, եւ Մոսկվայի հետ։ Եվ դա հնարավոր է։ Մենք դա արել ենք։ Նույնիսկ շատ բարդ աշխարհաքաղաքական վիճակներում։
Այն ինչ անում է այսօր Նիկոլ Փաշինյանը մեր գյուղատնտեսությանը հսկայական հարված է հասցնելու։ Ինքը չի հասկանում, թե ինչ է գյուղատնտեսությունը։ Ինքը գյուղատնտեսական ապրանքների սենց լուրջ, շատ լուրջ սպառող է։ Ուտում է, ես նույնիսկ անունը դրել եմ սեղանի կոմբայն, երբես կոշտանալու։ Երևի լավ խոզ է ղանձում, դա անկասկած վարպետ է։ Բայց պետք է ասել, որ հայ ժողովրդին դա չի պետք, պացիենտը պետք է վերջապես հասկանա, հայ ժողովրդին պետք է հանգիստ ապրել, փող աշխատել, գնալ եւ Մոսկվա, եւ Բրյուսել, եւ Փարիզ, ամեն տեղ, ունենալ լավ հարաբերություններ բոլորի հետ, ոչ թե մխրճվել խնդիրների մեջ։ Ուղղակի այս մարդը այլ կերպ ապրել չի կարող։ Մարդիկ թթվածին են, չէ՞ շնչում։ Սահատելություն պիտի շնչի, արտաշնչի, շնչի, արտաշնչի։ Սրա թոքերը այդպես են աշխատում։ Վիրուսատիր է ահավոր։ Եվ ինքը պրոբլեմի մաս չէ, հենց պրոբլեմը ինքն է, ոտից գլուխ։ Ժողովուրդ ջան, իսկապես Հայաստանը կարող է շատ հանգիստ ապրել, իսկապես կարող է շատ լավ հարաբերություններ ունենալ բոլոր երկրների հետ, նույնիսկ հարևանների հետ։ Լավ հարաբերությունները նաև արժանապատիվ հարաբերություններն են, ոչ թե ենթակա շեֆ հարաբերություններն են։ Եվ մենք դա կարող ենք անել։ Մենք կարող ենք անել այնպես, որ Հայաստանը վերադարձնի հարգանքը այլ երկրների կողմից։ Սա մեզ պետք է այս տարածաշրջանում այլ կերպ կայանալ որպես պետություն հնարավոր չէ, թե չէ մեզ փայ-փայն անելու իրար մեջ։ Եվ պրոբլեմը մեր ժողովրդի մեջ չէ, պրոբլեմը մեր պետության մեջ չէ, պրոբլեմը ղանձողի մեջ է։ Եվ բանաձևը շատ պարզ է։ Չկա Նիկոլ, չկա պրոբլեմ։ Չկա Նիկոլ, չկա պատերազմ։ Չկա Նիկոլ, չկա ճգնաժամ։ Չկա Նիկոլ, չկա ազգային նվաստացում։ Ուրեմն ազատվենք այդ չարիքից։ Ազատվենք Ալիևի մարզպետից։ Եվ ինչ պետք է անենք դրա համար։ Հունիսի 7-ին համար 17։ Միատել հունիսի 7 համար 17։ Ապրեք, շնորհակալություն։ Ձեր ցավը տանեմ։